Ես խնդրում եմ ինձ ուշադիր լսել եւ չընդհատել։ Ես համոզվեցի, որ ին որոշումը գալ հանձնաժողովի նիստին ամբողջովին արդարացվեց։ Նիստը ընթացել է շատ նորմալ պայմաններում, փոխադարձ արգանքի մթնոլորտում, եւ ես շատ ուրախ եմ, որ կարողացել եմ նաեւ լրացուցիչ տեղեկություններ հայտնել գործողությունների մասին։ Ցավոք սրտի ես հնարավորություն չունեմ պատասխանելու ձեզնից յուրաքանչյուրի հարցին, ոչ թե այն պատճառով, որ շատ գաղտնի բաներ կարող են սպրտել, ոչ, այլ պարզ այն պատճառով, որ դրանք այնքան կարևոր իրադարձություն էին, որ ոտքի վրա իրար ընդհատելով անհնար է հասնել այն նպատակին, ինչը ես եմ հետապնդում։ Իսկ իմ նպատակը շատ պարզ է. Հասցնել մեր հանրությանը իրական հավաստի տեղեկություններ ռազմական գործողությունների մասին, որի ընթացքում մենք, ես նկատի ունեմ, զինված ուժերը, քաղաքացիական հասարակությունը, ընդհանրապես մեր հանրությունը հաղթել է տանելով, ինչպես իսկ հաղթելով ոչ միայն մարտի դաշտում, այլ նաև դիվանագիտաց։ Դուք հաստատում եք իմ այն պնդումը, որ հնարավոր չէ ոտքի վրա հարցազրույց կազմակերպել։ Միայն դա խնդրում եմ, դուք նշեցիք ֆիլմում հայտնի, որ ոչ թե 800 հեկտար է հայկական կողմը կորցրել, այլ 400։ Այդ դեպքում ինչու եք դուք ավելի վաղ ասել 800 հեկտարի մասին, միայն սա գոնե բանակ։ Երբ արտակարգ դրությունը կվերանա, ես մանրամասն, ես խոստանում եմ բոլորին, ցանկացած հարց, տրամաբանական, անտրամաբանական, տեղին, թե անտեղին, եւ ինչքան ժամանակ դուք ցանկանաք, ես հաճույքով կտրամադրեմ։ Ուզում եմ ասել, որ ես նիստի վերջում ի պատասխան հանձնաժողովի նախագահի, ես եւս շնորհակալություն եմ հայտնել այս քննարկման համար։ Դավադրությունների վերաբերյալ թեզերի մասին ինչ կասեք, շրջանառվող այդպես հա տեսակետների։ Ես որևէ կերպ չեմ ներքաշվելու այստեղ հարց ու պատասխանի մեջ։ Ուղղակի ասեմ, որ երբեք որևէ պարագայում ես չեմ ղեկավարվել ոչ դավադրությանների տեսություններով, ոչ ենթադրում եմ, որ ամբողջ աշխարհը, այդ թվում մեր դաշնակիցները, մեր գործընկերները դավադրություններ են հիշում հայ ժողովրդի շուրջ։ Չկա այդպիսի բան, որ մենք ունենք նաև թշնամիներ, ակնհայտ է, բայց մենք ունենք բազմաթիվ բարեկամներ։ Եվ բոլորին էլ խորհուրդ եմ տալիս այդ դավադրությունների տեսություններով չղեկավարվել, եւ այն, ինչ որ լսում եք կամ ընթերցում եք որևէ ինտերնետային էջում կամ կայքում, փորձեք մեկ այլ կայքերից, մեկ այլ ինֆորմացիայի աղբյուրներից դա ստուգել, այնուհետև անել սեփական եզրակացությունը։ Ես ձեզ շնորհակալություն եմ հայտնում եւ նորից խոստանում եմ, ինչքան ժամանակ ցանկանաք, ինչպիսի հարց ցանկանաք, ես բոլոր հարցերին պատասխանում եմ։ Միայն մեկ հարց, դուք նշեցիք նոր բան։ Շատ շնորհակալություն։ Հասկացան նոր բան, որ կասեք։ Դուք ձեր լաբորատորիայի տեքստում ասել եք Նիկոլ Փաշինյանը։ Դուք տեսնում եք իր ներողություն, շատ ներողություն,
շատ ներողություն մոռացա։ Լիլյան, ռազմական գործողությունների մասին։ Այնուհետև հետև դուք ես առաջարկելու եմ, որպեսզի դուք նոր լրագրողները որոշեն պատրաստ եմ լինելու առանձին, եթե դուք դա նպատակահարմար գտնեք, խոսելու ինչպես բանակցային պրոցեսի մասին, Ղարաբաղի խնդրի մասին, ինչպես տնտեսության մասին, ինչպես կոռուպցիայի մասին, այնպես էլ իհարկե 18 թվականի ապրիլյան իրադարձությունների մասին։ Եվ ես ձեզ խոստանում եմ, չի լինելու հարց, որին ես չեմ պատասխանել։ Շնորհակալ եմ։ Thank you.